Բասկետբոլի տղամարդկանց միջև 16 տարեկանների Հայաստանի հավաքականը Կոսովոյի Պրիզրենք քաղաքում անցկացված Եվրոպայի առաջնության C դիվիզիոնի եզրափակիչում մրցեց Անդորայի հավաքականի հետ եւ պարտություն գրեց 65-84 հաշվով։ Իսկ եզրափակիչում Հայաստանի թիմը 70-58 հաշվով հաղթել էր Կոսովոյի հավաքականին։ Անդորան պարտության էր մատնել Ալբանիայի հավաքականին։ Բասկետբոլի կանանց միջև 16 տարեկանների Հայաստանի հավաքականն Ալբանիայի Կորչե քաղաքում անցկացված Եվրոպայի առաջնության C դիվիզիոնի եզրափակիչում մրցեց Կիպրոսի հավաքականի հետ եւ պարտություն գրեց 42-58 հաշվով։ Կիսաեզրափակիչում Հայաստանի թիմը 75-51 հաշվով հաղթել էր Մալթայի հավաքականին։ Քաղուրդի եզրափակիչում Հայաստանի թիմը 67-41 հաշվով հաղթել էր Ալբանիայի հավաքականին։ Ֆուտբոլի Լեհաստանի առաջնության մեկնարկային տուրում Շչեցինի Պոգոնը ընդունեց Լոդզի Վիձևին եւ առավելության հասավ 2-1 հաշվով։ Պոգոնի հաղթական գոլը 71-րդ րոպեին խփեց Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Վահան Բիչախչյանը։ Հայաստանի հավաքականի նախկին առաջատար ԱՄՆ-ի ներկայացուցիչ Լևոն Արաունյանը նվաճեց Արաք Շախմատի FTX Road to Miami online մրցաշարի հաղթողի կոչումը։ Եզրափակիչում նա մրցեց Չինացի Yibei-ի հետ եւ երկու սեթում հասավ հաղթանակի։ FTX Road to Miami-ն Melbourne Champions Chess Tour-ի հերթական փուլն էր, որի մրցանակային հիմնադրամը $150,000 էր։ Ռուսաստանցի Էլինա Ավանեսյանը հաղթահարել է Իտալիայի Պալերմո քաղաքում անցկացվող WTA 250 շարքի մրցաշարի որակավորման փուլը։ Հիմնական մրցաշարի առաջին շրջանում 19-ամյա հայ թենիսիստու մրցակիցը կլինի 28-ամյա իտալացի Մարտինա Տրևիզան։ Համաշխարհային դասակարգման աղյուսակում Ավանեսյանը 133-րդն է, Տրևիզանը 26-րդը։ Պալերմոյի մրցաշարի մրցանակային հիմնադրամը 203,000 եվրո է։ Լոնդոնի Չելսին Լաս Վեգասում ընկերական հանդիպում է անցկացրել Մեքսիկական Ամերիկայի հետ։ 2-1 հաշվով առավելության է հասել գերմանացի Թոմաս Տուխելի գլխավորած թիմը։ Չելսիի ձաշքեն ընկել գերմանացի հարձակվող Տիմո Վերները եւ անգլիացի կիսապաշտպան Մեյսոն Մաունթը։ Գերմանիայի չեմպիոն Մյունխենի Բավարիայից հեռացած լե հարձակվող Ռոբերտ Լևանդովսկին մեկնաբանել է իր տեղափոխությունը Իսպանիայի փոխչեմպիոն Բարսելոնա։ Չավին հավաստիացրեց ինձ, որ մենք շատ նվաճումների կարող ենք հասնել համատեղ աշխատանքի արդյունքում։ Նա ունի ծրագիր, որ Բարսելոնային կվերադարձնի առաջին տեղ բոլոր մրցաշարերում։ Ես եկել եմ տիտղոսների հետևից, գիտեմ, որ շուտով կդառնամ 34 տարեկան, բայց ինձ ֆիզիկապես եւ հոգեբանորեն գերազանց եմ զգում, ասել է Լևանդովսկին։ Նա դեռ չի կնքել պայմանագիր, բայց երկու ակումբներն էլ հայտարարել են համաձայնության մասին։